մենք այդ հերախոս առնող վաճառող ենք, ինչ ենք մենք դերասան ենք, եկել ենք թատրոն, ապորինի մուտք դերասանի թատրոն, մի հատ լսեք, դերասանը մուտքագործում թատրոն ապորինի, այդ ես ինչ եմ կաբել քաշող է, որ բան եմ, ապորինիտ մուտք եմ գործում թատրոն, թատրոնի հարցը։ Աստված պահի քո անցաթուղթը, Աստված պահի քո անցաթուղթը, ես ունեմ ժամկետ, ես ինձ կհերացնես աշխատանքից, եթե ինձ համարում ես քո աշխատ, ես չեմ համարում, այդ ժամանակ դու արդեն որոշես ինձ անցաթուղթ ես տալիս, ինձ հերացնում ես, ես միշտ ես մուտքից եմ մտել, իմ հանդիսատեսը մտել է ես մուտքից, այդ շատ էսպես հանգիստ տոնով խոսելուց բան, գիտեք ինչ եք հան զզվելի է ես ամեն ինչը, որովհետև տեսել ենք։